երներ սրտումս դրվեց այսօր բաշնացել ես այդ այն podcast-ը որ երկու շաբաթ առաջ էի պատրաստել բայց ինչպես ասացի այն ժամանակ փոխվեց podcast-ըս եւ այսօր ինչպես խոստացել եյ ուզում եմ փոխանցել ձեզ այն ինչ որ սրտումս դրվել է Հիսուս Քրիստոսի անապատում անսահ սփորտությունների մասին։ Երբ փորձվում են հայտնի է դառնում սրտում եղածը։ Երբ մարդը փորձվում է հայտնի է դառնում սրտում եղածը։ Ինչպես 40 տարիներ Իսրայելը փորձվեց անապատում եւ նրան սրտի յեղածը հայտնի եղավ մեզ եւ աստծուն եւ իրենց իրենք իրենց երենց, եւ այնպես էլ Քրիստոսը 40 օր փորձվելուց մենք տեսնում ենք նրա սրտի յեղածը ինչ էր եւ ինչպիսին էր նրա կանքն ու դրսեւորումը այդ փորձությունների ընթացքում Տեր Հիսուսը 40 օր ծոմ պահեց եւ փորձություն ունեցավ եկեք արթանք մատթեոս 4:1-11 խոսքերը սկզբից 3-ը եւ հետո աստիճանաբար մենք կան կառնենք եւ կկարծանք սուրբգրքից։ Այն ժամանակ Հիսուս Հիսուսը հոգուց անապատը տարվածով, որ փորձվի սատանայիցը եւ 40 օր եւ 40 գիշեր ցոռնཔ་հելուց հետո սովեց եւ փորձիչը նրան մոտ գալով ասաց։ Փորձիչը մտեցավ նրան այն ժամանակ, երբ որ Հիսուսը ֆիզիկապես ավելի դեռ աការացած էր, երբ որ նա սովեր ըզկում։ Երբ որ կարիքը շատ ավելին ուներ, կան անցյալ օրերը, եւ հենց այդ ժամանակ փորձիչը մտեցավ նրան։ Այս քիսինա սատանան եւ չարը, շատ կեղտոտ, շատ մղտար, շատ ված մեքն է, որը չի խնայում եւ չի ափսոսում որեւե բան եւ մտիկանում է մարծուն, ամենա ամենա ամենա, ամենա ված եւ ցանը բaragայում։ Եթե անգամ մատկային թշնամություն կա, եթե անգամ մարդկորեն ճուզողություն կա, գոնե անգամ այդ մարդը շատ ժամանակ ասեմ լավ ես, մեջա, է, սմարթը ահա որ վիճակի մեջ է, մի քիչ է սպասեմ, հետո քարված եմ։ Շատ դեպքերում կամ էլ մենք տեսնում ենք բրոնսկա մարտի ժամանակ կամ այդպիսի սպորտային իրավիճակների ժամանակ, երբ որ տեսնում են որ իրեն հակառակորդը ցանը վիճակի մեջ է, հետ է քաշում, շատերը այդպես հետ են քաշում, իսկ սա դա նման բան չունի։ Ամենավերջին աստիճանին նա կարող է ամենացանը իրավիճակում նա կարող է մտնելal եւ հարվածել և նրան նա այդպեսին է նա մարտահասpan է նա ուզում է փչացնել, սpanել ու ոչնչացնել ամեն բան այդպեսին է նա մտեցավ ամենա ցանը բայն Հիսուս Քրիստոսին և փորձեց նրան այդպես նաև անում է բոլորի սկյանքում սիրներ նայեք սուրբ հոգու կողմից արվանապատը միայն սատանայի կողմից փորձվեց մենք շատ ժամանակ իսկապես սուրբ հոգու կողմից աստծո կողմանի ենք մենք առաջնորդվում բայց փորձիչը ինքը հակառակորդն է և գալիս է մեզ վրա փորձելու փորձել բառը հայերենում դա այդպես է, հա փորձել, բայց անգլերենում tempt bar-ն է, որը փորձություն կամ փորձել բառն է, հենց bar-ը, ցիորեն եթե ճարտմանում ենք, բայց ավելի ճիշտ ճարտմանությունը կա test bar-ը, որը ստուգելն է, test անենք, ստուգենք։ Եվ որոշ ճարտմանություններում այդպես է, բայց իմաստը կարծես նույնն է։ Իսկ ռուսերեն ճարտմանության մեջ կարծես ամ մեկ ուրիշ մի bar-ը, գայթակղություն bar-ն է առաջին իմաստով, երկրորդ իմաստով նոր որց են իսկուցենյա, իսկուշած բառը ռուսերենում, որը երբոր մենք նայում ենք, այո, փորցել, ստուգել կամ գայթակղել, կարծես տարբեր բառեր լինեն կամ տարբեր տեղեր ենք մենք օգտագործում, բայց իմաստը կարծես թե նույն է տարբեր բարագաներում, եւ հենց այս կոնտեքստի մեջը, երեք բառերի կոնտեքստի մեջ էլ մենք փորձենք այսօրվա մեր падգամը զարգացնել սեններ, եւ առաջինը հենց սա էր, երբոր Շարը մոտեցավ Հիսուս Քրիստոսին և փորձեց նրան։ Մատթեոս 4:3-4 եկեք կարդանք։ Եվ փորձիչը նրա մոտ գալով ասեց. Եթե աստծո որդի ես, ասա, որ այս քարերը հաց լինեն։ Նա էլ պատասխան տվեց եւ ասեց. Գրված է։ Ոչ միայն հացով է ապրում մարդ, այլ ամեն խոսքով, որ դուրս է գալիս աստծո բերանիցը։ Փառք մեր Հիսուս Քրիստոսին։ Սոված էր։ Կարիքի մեջ էր, կարիքի իրա հենց ամեն ամեց կարիքը հացն էր նա հենց այդտեղ փորձեց Հիսուս Քրիստոսին, բայց մեր Տերը կանգուն մնաց, իր սրտում եղածը աստու խոսքն էր, եւ իր սրտում ինչ որ կար դուրս եկավ, արտահայտվեց, դրսեւորվեց այն ինչ որ կար իր սրտում եւ այն աստու խոսքն էր։ Իսրայելը փորձվեց 40 տարիների ընթացքում եւ նրանց մեջից այլ բաներ դուրս եկավ, բայց ոչ աստուծո խոսքն։ Եվ դրա համար շատերը ուրգիրքը ասում է նրանք փրրվել էին անապատում եւ մուտք չգործեցին քանանի երկիր թեև խոստացված էր նրանց ինչ կամեր սրտուն փորսության ժամանակ դրանք հայտնի է լինում իրեններ Փորձությունը ի հայտ է բերում այն, ինչ որ մեր սրտում կա։ Աստուխոսքը, Հիսուս Քրիստոսը Աստուխոսքո պատասխանեց եւ պատասխանն էլ Աստուխոսքի վերաբերյալ է, որ մարդը միայն հացով, միայն յուտականով, միայն երևացողով չի ապրում, այլ Աստուխոսքով, մենք գիտենք, որ հոգին ապրում է միայն ու միայն Աստուխոսքով, Փարքիրան։ Տերներ, կարող եմ հրաշք անել եւ կարող եմ հեշտ ճանապարհը ընտրել։ Իսուսը կարող էր մտածել հրաշ գործեր եւ հես ճանապարը քար հած դարձրի եւ իր սովը իր կարիք հագեցներ։ Պեստեր Իսուսը չընտրեց հես ճանապարը բացատրությունը կարող է մի քանիս լինել կամ այլին էլ բայց այսօր մեզ համար այս տեքստը այս հատվածը այլ իմաստով ենք ուզում ձեր խոսել։ Բայց մարտը պետք է ապրի աստծո խոսքով։ Այո, ինչ որ մի բան կարամ անեմ որ այդ պահին աստծո կամ քչի Եվ ճիշտ ճիշտ չի ճի, կամ սխալ է անգամ, բայց ես չեմ անում դա հասկանալով որ դա սխալ է կամ Աստված այդպես չի ուզում, եւ ես Աստծո խոսքի համեմատ եմ ապրում։ Կարող էր Հիսուսը մի հրաշք աներ եւ հաց քարը հազդարնար եւ ուտեր, բայց նա չարեց դա։ Նա դա սխալ էր համարում կամ ճիշտ էր համարում եւ ինքը դա չարեց։ Մեր կյանքում, երբ որ մեր սրտում լինում է Աստծո խոսք, Աստծո խոսն է դուրս գալի, երբ որ մենք կանգնում ենք միած մեծ դժվարության կամ փակուղու արצב դեր Հիսուսը Աprès souverakan il banakanon entatskë yev na ayo asets te yev dzhvarutyun te yev aispisi portsutsion bas miyev nuynë yes ke gënam dra michov asso khoske asso khoske yephem an darnum emesamar avelnort yefor menk antsnumen portsutsyan mech yephem an anntsuneli e darnum asso khoske mesamar yephem an irakan e darnum asso khoske mesamar yephem nel anokhut e darnum asso khoske mesamar շատերս չեն հասկանում որ այո ուղիղ իմաստով կապ չունի իմ այդ մեծ դժվարությանը իմ անկմանը իմ երկրի իմ ժողովրդի հետ կատարվելիքին ասստո խոսքը կարծես ուղիղ կապ չունի շատերս կարող են դպես ուղիղ կապ տալ կամ չտեսնել որ կապ ունի իմ անձնականի հետ իմ ընտանիքի հետ իմ եկեղեցու հետ, հետ իմ ժողովրդի հետ իմ երկրի հետ եւ առհասարակ երկրի հետ ինչ որ կատարվում է բայց աստոխոսկե եթե անգամ մենք շատ դեպքերում ուղիղ կապ չենք տեսնում միևնույն է հոկեվորի կյանքում այն մեծ կապունի յուրաքանչյուր բան ինչ որ տեղի ունենում աստոխոսկը երբեք անօկուտ եւ ավելորդ չի լինում անիրական չի լինում երբ որ մենք լինում ավ ժամանակներ որ հենց մենք ենք գինում այդպես ինչ ասեմ ուրիշին ենք ասում մենք ենք գինում հա գիտենք որ գրված է որ պետք է հավատանք գրված է որ պետք է հավատանք դե գիտենք որ գրված է բայց դե այս վիճակի ի՞նչ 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 Ես չեմ դու ես, եղբայր, ո՞նց հավատանք այս վիճակի, նախալ դու ո՞նց կվարվեր։ Ավելին երբեմն մարդիկ հերո են գնում իրենց ձերքերը երկարացնելով եր անորերություն գործելով, մեխ գործելով, դասում են դե հիմա ի՞նչ անենք, ստիփաց ենք, այս պահին էսպես էր։ Չեմ դատում ոչ մեկինserial-ը, ես իրավունք չունեմ, ես ինձ եմ ասում։ Շատ ժամանակ մենք Աստծո խոսքին չենք դիմում, որովհետև չենք տեսնում, որ նա իսկապես օգուտ կարող է տալ եւ ավելնոր չի անօգուտ չ է անիրական չ է աստծո խոսքը շատ ժամանակ անցնելի է որովհետև մեր նեղության ու դժվարության մեջ կարծես դե հասկացանք լավ դե հասկացան, հասկացանք աղոթել հասկացանք աստծո խոսքը բայց դե հիմա ախբերես այս վիճակ ու ուրիշա 3180 այսպիսի խոսքեր կան գրված այս օրենքների գիրքը կոպերանից չի հեռանա այս 기շեր եւ այս 기շեր եւ ցերեք նրա վրա մտածես որ pa Jesús Qatarés bolor նրա մեջ գրվածները որտեւ այն ժամանակ ճանապարդները հաջողակ կանես եւ այն ժամանակ խելամիտ կլինես։ Եթե ես մտածում եի այս խոսքի շուրջ, մեր անցած այս դժվար օրերին, բادر ռազմական եւ վիճակներին, Աստված ինչ որ մի կերպ խոսեց իմ սրտի հետ, ինչ որ առithով ես նայվ դա փոխանցել եմ, Ա, այս խոսքերը ինձ համար անիրական էր։ Цերեկու գිշերինс ասում են, որ ինքը բառացիորեն չպետք է։ Ես հասկանում եูกի, որ պես, ասենք, կարևորություն տալու համար ինքը գրվումա ցերեկու գիշեր, աս գիշեր, ասենք միշտ ասսո, խորհես աստծո խոսքի շուրջ դրա համար, ասենք ընդհանրացնելով։ Եվ ինձ համար կարծես անընդունելի էր հենց այս տարբերակը, հա, ցերեկու գիշեր։ Այսինքն միշտ աստծո խոսքի շուրջ խորհես եւ պահես ու կատարես։ Եթե որ այս պատերազմական ինտասներ ցերներ, ես գիտեմ, որ բոլորիս մոտ այդպես այդպես կարող լինել որ գիշեր ու ցերեկ մեր աղոտքը դա է, մեր միտքը դա է, մեր անհանգստությունը, patriotism-ը, զինվորները, մեր երկիրը, մեր հողերը եւ այլն եւ այլն այլ, ընտանիքները, որ կորուսներ ունեն գիշեր ու ցերեկ ու դա նորմալ է, մենք մարդ ենք ու այդպես էլ պետք է լիներ եւ բոլորս աղոցում ենք, բոլորս անում ենք ինչ որ կարող ենք, մաս ենք ասում որքան որ հնարավոր է ինչ որ մենք կարող ենք անել, ամեն մեկս մեր մասով, մեր մեր ճափով գիշերը, երբ որ արթնանում ենք քնից Նորից էլի մեր մտքը դա Շատ է։ Շատերս հնարավորա որ անգամ, չգիտեմ, հերախոսները վերցնեին եւ նորությունները կարթանք ի՞նչ նորություն կա։ Եվ Աստված այդ օրին խոսեց ինձ հետ, ասելով՝ «Տեսնում ես, որ հնարավոր է, դիշեր ու ցերեք, ինչ որ բանի շուրջ դու խոր ես»։ Իսկ կարծում եմ, որ հնարավոր չի, դրանով արտահարացնում եայի, որ Աստծո խոսքը դիշեր ու ցերեք ի՞նչ մտքում չէ, խորհելու իմաստով, ուրեմն դա նորմալ է, որտեվ դա նկատի ունի, բայց Տիրոջ խոսքը ցույց տվեց ինձ որ հենց սա է նկատի ունի դու կարող ես յուրաքանչյուր պարագայում ասո խոսքը քո մտքում թույլ տաս որ լինի քո սրտում թույլ տաս որ լինի դու խորտացես մտածես նրա շուրջ երբ որ մենք սերներ ունենք հնարավորություն ասո խոսքը վերցնելու առավության մեր կյանքում ընդերցելու միջոցով մենք պետքա դա վերցնենք շատ ժամանակ մենք չենք ընդերցում Եվ որվա ընթացքում հոգսերով ու տարբեր աշխատանքով, ծանրություններով ապրում ենք, անցնում ենք այս օրը եւ զգում ենք, որ ծանրացել ենք, հետո անկամ մեզ պետք է հիշել, որ Աստծո խոսք գոյություն ունի։ Աստծո խոսք գոյություն ունի։ Եկեoyan հոգնած շատ ժամանակ փորձում ենք ուշադրություն եւ ժամանակ դրամադրել Աստծո խոսքին, բայց ավաղ արդեն մեր մանին մարմինը ընդունակ չէ հոգնածենք։ Բայց ինչի ասում եմստեղ։ Ես ೇಳյց եք խորհես որ պեսի պահես ու կատարես ուրեմն եթե նայեք հաջորդականությամբ պահել եւ կատարելը կարեւորագույնն է հա առավելագույն այդ արժեքն է որ աստուխոսքի իմանալը քիչ է աստուխոսքը կարդալը քիչ է ինչ է պետք պահել ու կատարել ուրեմն խորհելն ու մտածել աստուխոսքի շուրջ օգնում է մեզ նայե որ նպաստում է որ պեսի մենք ի վիճակի լինենք հետեվել աստուխոսքին պահել ու կատարել Պաստորը, եթե մենք չենք կարողանում խորհել Աստծո խոսքի շուրջ, եթե մեր մտքում եւ սրտում Աստծո խոսքը չի, եթե առավոտյան ես ինձ բաժինը չվերցեցի, հետ օրվա ընթացքում ես այդ խոսքը նորից ու նորից խորհեմ, նորից մտածեմ, նորից, նորից Տեր Աստծո, իսկապես հրաշալիա է քո խոսքը։ Այսինչ բանը չհասկացա, միքթոր ինձի հասկանամ, կամ օրվա ընթացքում մի հատ փորձություն հանդիպեց, առավոտյան դու կարդացել ես, ահա, զուգատիպես կարդացeste, հա, բայց չէր զուգատիպես Աստված նախորդ գիտ պատասխանել կարողանում ենք դրսևորել քեզ այնպես ինչպես ծիրոջ խոսքն է։ Եվ աստծո խոսքով մենք ապրում ենք որվա ընթացքում եւ բնականաբար հագթություն ենք ունենում՝ ուրեմն են, խորհել, պահել ու կատարել, որին հաջորդում է հաջողությունը եւ օրտնությունը։ Ասում Տեր Աստված։ Love Չունեցանք կարծես կարողություն, հա, առաջընթաց չունեցանք։ Հասկանե հաջողություն ունենանք էլի ասենք հա դե հիմա խելքով կարողությամբ ճանոթությամբ այդպես կարող մեկը չեմ չեմ կարողանում ես ստեղծեի, անեմ, կարուցեմ, դնեմ քոնը դու հաջողություն դուր էլի դեስ չեմ կարողանում առաջընթաց ունենամ գոնե դու հաջողություն դուր նույնը կարանք վերագրենք սիրներ երկրին մեր երկիրը շատ լավն է Բայց որ վեր չի վեր նայում, մենք վերջին դասընթերները մենք իսկապես տեսնում ենք, որ շատ կոտրված ենք, որովհետև շատ, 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 շատ դաժան ու ցավ է մեզ համար։ Եվ մտածում ենք, ասում ենք, թե եթե իրականում մարդկորեն կողմանի է որոշ, մենք կարծես դժվարություններ ունեցանք, բայց գոնե դու հրաշքան ես, գոնե դու հաջողություն տար, գոնե դու քո ու ողորմությունն ու ահներ։ Ես վստահ եմ, որ Աստված արել է իր ողորմությունը, ուղղակի մենք այլ ձևենք մեկնաբանում, այլ ձևենք տեսնում։ Ես վստահ եմ, որ մենք մեր կարողությունից, որպես մարդ ավելին են կարևի, իշքն կարող որ ես գիտեմ, լսում եմ, որպես երկիր, որպես ժողովուրդ, որպես զինվոր, կարողությունից ավելին են արը, ֆարկածում նրանց համար, բոլորի համար իրեններ, բայց կարծես մենք դա կուզենայինք, հա, որ այսպես գոնե ցելներ։ Ես չեմ մեկնաբանում ոչ մի իրադարձություն, ոչ մի ես մեկնաբանում եմ հաստո խոսքը։ Այսպես է ասում։ Եթե ես ուսումնեմ իմ կյանքում առաջընթաց եւ հաջողություն ունենամ, ուրեմն ես կարիք ունեմ ողնել Աստծո խոսքը։ Եթե ես ուսումնեմ Աստծո խոսքը, ուրեմն իմ ամենօրյա խորհտացությունը պետքա դասնեմ այդ նույն խոսքը։ Փորձության ժամանակ ապրենք Աստծո խոսքով, նեղության ժամանակ դեն չգծենք Աստծո խոսքը, վազենք, չգիտեմ, հազիվ ժամանակ ունենք, հազիվ մի փոքր գումար ունենք, հազիվ կարողություն ունենք, դեռ առողջություն ունենք, վազենք, այսինքն բանա անենք։ Փորձության ժամանակ ապրենք աստծո խոսքի միջոցով փորձության ժամանակ բազանք աստծո խոսքին եթե ես մեկ գլուխ եկարթում ուրեմն 10 գլուխ կարթամ քանի որ փորձությունը ավելի մեծ է եթե ես քիչ ժամանակ ետալի ուրեմն ավելի շատ ժամանակ տամ որտեղ փորձությունը ավելի թեժ է ավելի մեծ է եւ սատանայի հարձակումներ ավելի ուժեղ են որովհետեւ աստվածս չի խոսում փորձության ժամանակ նա հաջողություն կարող է տալ եւ առաջընթաց ես կարող եմ ունենալ եթե աստծո խոսքը պահում եմ յանկիմիջի։ Իսկ ի՞նչ եմ ուզում։ Ինչ եմ ուզում։ Եթե ես ասեմ սոխս քոսքը այդ կապչունը, եթե ես գիտեմ ճշմարտությունը, բայց այդ ճշմարտությունը ինձ համար ճշմարտություն չէ գործնականում, եթե ես գիտեմ, որ ամենուր ես պետքա կա կարդամ ասո խոսքը, որովհետև այն ասո շունչն է, որ օկտակար է սովորեցնելու, հանդիմանելու, շտկելու, արդարության մեջ հրատելու համար, եթե ես գիտեմ, որ ասո խոսքը ին ցանկերին լույս է, ճրակ է, եթե ես գիտեմ, որ այդ խոսքը իմ սրտի մեջ պահելով նրա դեմ չեմ մեղանչի, եթե ես գիտեմ, նրա խոս ինչ չեմ անում։ Ինչու եմ ասում։ Տեր, ինչու թողեցիր ինձ նեղության ժամանակ։ Ինչու թողեցիր այս բանը կատարվի իմ կյանքի մեջ։ Ինչու ինձ հաջողություն չտվեցիր, ինչ չորթնեցիր, ինչ չոծեցիր, ինչ չբարձրացրեցիր եւ այլն։ Սիրելիս, Աստված սուր չի խոսում։ Աստո խոսքին, եթե ես տեղ եմ տալիս, Աստված է իր զորությամբ կայցելի ինձ փորձության ժամանակ։ Ապրենք այս սոխոսքով սիրելներ։ Երկրորդը եւի падգամի ամենակարևոր կետը հիմնականում երկրորդն է մի քիչ շատ կողք կառնենք վերջի կետին, ավելի քիչ կառնենք ծերներ, փորձության ընթացքում չփորձել աստծուն։ Երբ փորձի չմոտեցավ այն ժամանակ 사տանան նրան առավ տարավ սուր քաղակը եւ կագնեցրես նրա տաճարի աշտարակի վրա եւ ասես նրան, եթե աստծո ворթի ես, քեզ վայր գցիր, որովհետեւ գրված է, թե իր հրեշտակներին կհրամայե քեզ համար եւ ձեռների վրա կբարձրացնեք քեզ։ Որ քո ոդկը քարին չդպցնես երբեք Հիսուսը նրան ասեց դարձյալ գրված է թե մի փորցիր ጢրոջը քո աստծուն մի փորցիր քո ጢրոջը քո աստուն մի փորցիր Սատանայի անուններից մեկ ինչպես կարդացին Կարթացին արդեն այս գլխում սեներ փորցիչը նա փորձում է նայ փողոսարակալ ինչ է գրում եւ ուղարկեցինք մեր Տիմոթեոս եղբայրը եւ աստուծո ծառան եւ Քրիստոսի ավետարանի մեջ մեր գործակիցը որ դες հաստատ է նա միշտ փորձում է որ մենք անհաստատ լինենք որ դες հաստատ է եւ مخիթար է ձեր հավատքին համար որ չսասանվեք նա միշտ ուզում մեզ է մեզ սասանել բայց Տերն էլ ուզում է միշտ մեզ անսասան պահի միշտ հաստատուն պահի այն նեղություններում որովհետեւ դուք ինքներդ գիտեք որ հենց սրա համար կանգնած եք փառքաստություն որովհետեւ երբ որ էլ ձեր մոտ այն կանխավ ասում ենք դες թե նեղություններ ենք կրելու ինչպես որ եղավել եւ իմացանքել սրա համար եսել եւ ես չհամբերելով ուղարկեցի որ ձեր հավատքը գիտենам որ մեյ, մի ուցե փորձիչը ձեզ փորձեց եւ մեր աշխատանքը զուր լինի հաստատուն մնակ անսասան մնակ կանգուն մնակ որովհետեւ նեղություն եկունանալու եւ նեղության ժամանակ փորձիչը մտնենալու փորձիչը մոտենալու է։ Եզուստային Ես անհատական մեր ներողությունների ժամանակ նա շատ է մեզ մոտեցել եւ վստահ եմ որպես երկիր եւ ժողովուրդ այսօր նա շատ է մոտենում մեզ։ եւ նա փորձում է, փորձում է մեզ։ Գիտեք ինչն է Զավեշտը որ շատ դեպքերում նմանատիի ձեւով մենք սկսում ենք գիրառել նրա մեթոդները եւ մենք փորձել աստծուն։ Ինչ ասես նա Հիսուսին մոտենալով։ Երեք դեպքերում է՝ եթե Եթե մի քիչ ցանոթ բառա, չէ՞։ Եթե Աստված քեզ հետ է, քեզ ոչինչ չի պատահի։ ըվ, Եթե հավատում ես, ես ավելի բարձ քոսենք։ Բայց ինչև դա ուզում ասել Սեներ։ Սատանան չարը մեզ վրա իշխանություն ունի։ Նա կարող է ազդեցություն ունենալ մեզ վրա եւ փորձելով մեզ նպաստի ստիպի որպեսի մենք դուր բացենք իր համար, որքան որ դուր բացենք, այնքան ինքի իշխանություն կունենա։ Բայց ինքը մեզ վրա իշխանություն չունի։ Նա կարող է ազդեցություն ունենալ ինչ որ չափով, բայց նա մեզ վրա իշխանություն չունի, որտեւ Սուրբ Հոգին է մեզ ներսում։ Ամեն։ Քար ծիրոջը։ Մեկ-մեկ ամեն ասեք, որ Այի իմանան որ լայվ չի միայն Փարքիսուսին եւ փորձեցին աստծուն իրանց սրտումը կերակուր խնձելով իրանց անձերի համար եւ աստո դեմ խոսեցին եւ ասեցին մի թե կարող է աստված սեղան պատրաստել անապատումը աստուն փորձելա ամենա ցանր պահիներին ու ինչպես ասացին եւ իսրայելը ասեց Աստված կարա սեղան պատրաստի, կարա մեզ կերակրի անապատում որտեղից է այդ ամեն սնունդը, միսը, ջուրը, որտեղից է Աստված տալու կար այնքա այդ ամենը անի, միթե կարող է։ Գիտեք, այսպիսի տպավորությունը, որ ըստեղ մենակ անհավատություն չէ։ Այստեղ կարծես Աստծուն ուզում են թասիբի գցեն, այն որ երեխային ասում ենք, "ինչես կարանես"։ "ինչես կարանես", բայց մենք գիտենք, որ կարանին իրեն ուզում են թասիբի գցենք, որ անի կներեք չգիտեմ հայերեն թասիպի գցելը ոնց արտահայտվեմ կարծես մենք էլ այդպես ենք ուզում ասում բայց աստված այդ երախայի նման հոմիամիտ չէ կամ աստված մեզ հիմարաբար վարված ժամանակներում հույննել հիմարաբար չի վարվում իսראלը փորձեց աստծուն եւ նա չհավատաց եւ իրենց սրտերում նրանք չհավատացին որ աստված կարող է կերակուր տա իրենց եւ նրանք կասկածեցին արդյոք աստված մեզ հետ է արդյոք աստված կարող է եթե աստված մեզ հետ է ապա ինչու են այս ամենը կատարվում մեզ հետ սա է աստծուն փորձելը աստծուն փորձելը կասկածանք Ելիս 17 2 եւ 7 խոսքեր եկեք Գարթանգ եւ Ժողորդ Մովսեսի հետ վիճեց եւ ասեց. մեզ ջուր, մեզ ջուր տվեք, որ խմենք։ եւ Մովսեսն էլ ասեց նրան. Ինչ էք ինքս հետ վիճում, ինչու եք փորձում Եհովային։ եւ այնտեղի անունը Մասա եւ Մերիբա դրավ իսرائیլի որդիների այնտեղ վիճելու եւ Յովային փորձելու համար, որ ասացին. արդյոք Եհովան արդյոք Եհովան մեր մե՞ջ է, թե ոչ։ Դուք ինչ է check tesel aim bolor hrashnere duk inch e egiptosum ch tesak em bolor harvatsnere vor tegi unesav duk inch e ch tesak vor karmitsov ebatsves duk inch e no aveli hrashkner ats espes hisusin motetsnasin mi hrashk mes tsuisdour vor pesi tesnenk u havatanq as es des voch mi hrashk kel chi trvi mi ayn qetesnek ayn inch vor petke katarvi vor timarton gerezman drvel inchpes vor hovnan e 3 kor getiporum kam zekamets de kam porum չեմ տայտ նշանը զուտ նրա համար որ ապացուցեմ որ ես աստված եմ եւ նրանք կասկածեցին եւ այդ կերպով փորձեցին ասում իրենց կասկածանքով որ կարող է աստվածանել եթե աստծով որտի ես արtsxոք դերը կկարողանա անել եւ կկարողանա տալ այն ինչ որ ես կարիք ունեմ մեր կասկածող երկիմիտ մարդսը սուգਿਰկացում է թող չկարծի, որ որևէ բանկ առնի աստծոց։ դրա համար մենք չենք կարող, որովհետև մեր կասկածանքի միջոցով չենք հավատում եւ փորձում ենք աստծոց, եւ մենք չենք կարող այն կայուն մնալ մեր հավատքի մեջ, ասելով որ Տեր, այո, ես գիտեմ, որ դու կարող ես, ես հանձնում եմ քո կամքին եւ փարքեմ քեզ տալես, բայց նրանք փորձեցին Փորձել միայն տրտունջը չի կամ տարբեր մենք ինչ-ի հետո կխոսենք, բայց նայեք կասկածանքը եւ ծուրիկը, ասում է, այդ մարդը թող չկարծի, որ որևէ բանկ կառնի ասցուց։ Դրա համար շատ ժամանակ մենք չենք կառննու որտեվ կասկածանք ունենք առաստված, նրա զորությանը, նրա կարողությանը, որ նա մեզ հետ է, որ նա կարողանում է անել եւ զորացնել մեզ, որովհետեւ մենք ուզում ենք մեր ուզածով տեսնենք ամեն բան։ Ինչ է պետք մեզ հաղթություն։ Ինչ է պետք մեզ առողջություն, ինչ է պետք մեզ փառք, ինչ է պետք մեզ ապահովություն, չկան դրանք Որը մանինչ Միթե աշխարհիկների պես չենք varում շատ ժամանակ ասելով բայց եթե Աստված կա ինչի էս բաները տեղի ունենա։ բա បើ եթե Աստված կա, ինչի էս մարդու կյանքում այսքան դժբախտություն Yerevan։ បើ եթե Աստված կա, ինչի է։ Երեք հետ ծնողդ, գինդդ, ամուսինդ, հիվան, հիվանդ, հիվանդություն ունի։ Դու ել ես իմ ինչ հաջողություններ չունես։ Լավ կարծես թե մի քիչ նորմալ է, եթե աշխարհիկներն են դասում, դա բա որ մենք ենք ասում դա, կամ լավ չենք ասում, ամոթ է ասելը։ Մտածում ենք։ Ոնենց եք մտածում որ հանկարծ բարձր չմտածենք, որտեղ գիտենք սխալ է եւ կողքից ինչ կասեն, ինչ կմտածեն կաս կաս մեր մասին ամոթ է։ Դա ասում փորձել է։ որտեվի սայնել հենց այդպես արեց։ Մոռացավ ինչ ով է Աստված եւ ինքներ իրենց ցանկքում եւ միթե Աստված կարող է սերան պատրաստել անապատում մեզ համար եւ նրանք կասկածեցին նրանք մեղադրեցին նաեւ մովսեսին եւ աստուն Տեր դու ես մեզavor, ես այսպես իրավիճակում եմ հայտնվում Տեր չեմ ընդունում եւ ով ես մեղադրում եմ դու դու արեցիր այս ամենի մեջ սա է աստուն փորձել է մենք սիրելներ կանչված են որպեսի ապրենք անսասան կայուն եւ երբեք չփորձենք աստուն փորձության մեջ որտեղ փորձելը այդ իմաստով դա չարի գործն է եւ չարն է այդ ամենը կատարում։ Նայեք, ի՞նչ է սկզբից ես մռածս ասեմ, ի՞նչ է, ի՞նչ է փորձությունը, հա, եթե փորձենք սահմանել գայթակղություն, որ աստծո կամքին հակառակ վարվի մարդը։ Գայթակղությունը մեր կյանքուն ուղված կամ մեր կյանքում, որpesի այն դրդի կամ նպաստի, որ մենք աստծո կամքին հակառակ վարվենք։ Եթե փորձությունը կարողանում է նպաստել որ մենք այսօք կամ քին հակառակ ենք վարվում, պետքա փարաբանենք չեմ փարաբանում, պետքա հնազանդվեի չեմ հնազանդվում, պետքա ծառայի չեմ ծառայում, պետք է սուրբապապրեի մեղք եմ գործում, ուրեմն հաջողվեց փորձությունը։ Հաջողվեց բացասական իմաստով, ինձ գծեց իր մեջ եւ կարողացավ հartifactId ինձ, բայց Հիսուսին չկարողացավ նա կանգուն մնաց եւ տեսնում ենք որ նա հստակ պատասխան ուներ սատանային գրված է։ Գրված է մի փորձ երկոտերաստում։ Ես ի՞նչ է, պետքա մի բան անեմ, որ տեսնեմ Աստված կփահի թե չի փահի, կԱստված կորտնի թե չի որտնի, կամ մի իրավիճակում եմ, ու ես պետքա մտածեմ՝ Տեր կորտնես թե չես որտնի։ Կարծես այն բանին նման ցավիկի նման, հա, սիրում է, չի սիրում։ Սիրում է, չի սիրում։ Դու չգիտես որ Աստված սիրում է։ Պետքա քեզ անպայման հրաշք, hani քեզ ոչինչ նոր հավատաց որ սիրում է։ Արքայ հա Հիսուսին։ Տեր օրդնից ես։ Ինձ էլ։ Տրտունջը բողոքը։ Չես հասկանում դեր։ Դեր դու ես հոգում իմ համար։ Չես կարեկցում դեր։ Հաստատ դու մոռացել ես իմ մասին։ Նեղանում ենք Աստծոց։ Կարծելով որ մենք փորձում ենք հավատալ Հավատքով դավանել, մի քիչ է զայներ տոնայնությունը բարձրացնում ենք։ Ալելույա։ Տես հեսա Հիսուսը հրաշք անելու։ Ի՞նչ է տ�ստված։ Չեղավ։ Ահա ուրեմն է տես չի, ուրեմն հիմա մեղայականով գանք։ Աղաչում եմ Տեր։ Ողորմություն արա Տեր։ Մեղավորից, ներիր ինձ։ Այն օրս մեղք եմ գործել, ներիր ինձ։ Դա էլ չանցավ։ Տեր Աստված, ախր, դու ինձ լավը չես, ուզում արդեն փորձում ենք ինչ որ գութ արթնացնենք Աստծո իր խիղճ արթնացնենք։ Տեր, ախր, ոք չես մենք, ախր դու եթե դու չանես, ախր հետո փաստերենք բերմասս արջեվա, ախր դու եթե չանես, ես իմ վիճակը assessment ծանր կլինի, եւ այլ հետո փորձում ենք բռնացնել Աստուծո խոսքի մեջ։ Դու ասել ես, օր որ հավատա, ամեն բանկ կարելի է հավատացողին, դու ասել ես, եթե երկուսը աղոթեն, ինչ որ խնդրեն, հիմա նովս կստանան։ Տեր, բռնացնում ենք Աստուն, հայ, հիմա կստացվի, հի, դա էլ չստացվի։ Верչի հաշվով նեղանում ենք Աստծոս եւ նեղանալով ենք գալի մտածում ենք գոնե հիմա Աստված կասի դելա ապա այն վերջի խազնա վերջի կարծես աստիճաննա փորձեմ էս մարդուն օգնեմ արդեն դեր էլ ոչինչ քեզ անց չեմ խնդրելու էլ ոչ մի բան չեմ անել ես ինձանից եմ պատում ես ինձանից եմ պատում Որտեշադ դեպքերում Աստծոս ինչ որ բաներ են, խնդրում ենք բայց Աստված չի անում այնպես կամ չի պատասխանում այնպես ինչպես ես եմ ուզում եւ մենք շատ հեշտությամբ ներանում ենք Աստծո ավաղ երբեմն այդ նեղացկոտությունը տանում է մեստ տրտունջի մենք սկսում ենք տրտընջալ Տեր հոգդ չի որ մեր նավակն կնվում է իսկ դու քո համալ հանդիստ կնելես Քեզ ի՞նչ կա Հիսուսը բարձի վրա կնել էր նավակում եւ նավակը արդեն խորտակվում էր աշակերտները ոչ ոք ավել ոչ pakas հոգդ չի ինչes մտածում ես ինձ մասին։ Չէ, փաստորեն չես հոգում, հա։ Իհի քո պետքը չի։ Ես եղ տառապում եմ, տվայվում եմ, կիսվում եմ մեջտեղից։ Երբեմն այդպես ասում եք, Տեր, ախրի չես դեսնում ես աշխարհը մի չկատարվում։ Այս պատերազմը, այս անորոշությունը, այս ամեն ինչը, անորոենների հաջողությունը, Տեր, չարերի հաջողությունը, ախր դու չես, ո՞ս ես տենում, Տեր Աստված ախր։ Քո հոգին չի, հա, ինչ է կատարվում։ Իմ կյանքում, իմ շուրջը, իմ աշխարհում Գարցես թե նույն կերպով նրանք բարվեցին ինչ որ Իսրայելը։ Մեր մեջ Աստված կա, թե ոչ։ Եթե կա, բայց քնածა օկու չի տալի, ուրեմն չկա։ Բայց դեռ ամեն բան գիտի։ Իսկ սկզբանե Աստված ամեն բանի տերնակ է եւ ինքն է դա թույլ տվել։ Դөрոթե նրանք տարվան նապատը, տարվելին նապատ, որովհետեւ նրանց սրտի եղածը հայտնի լինի։ Մොරանալն ամենան ինչ արել է Տերը։ Մොරանալ Աստուհа ամենակարողությունը եւ սկսել եղած իրավիճակից բողոքել եւ երտընջալ քո հոգիդ։ Մොරացանք ինչ մեղքեր մեզ ներեց։ Մොරացանք որքան անգամներ պահեց մեզ։ Մොරացանք որքան անգամներ բժշկեց։ Մොරացանք որ մեզ կերակրեց։ Մොරացանք որ մեզ հաջողություն տվեց։ Մොරացանք որ մեզ օրհնեց։ Մොරացանք որ Մොරացանք Եթե անգամ ծիրոցից էլ չենք չենք սпасել կամ ծիրոցից մեր ակնկալիքը ծիրոցից չէր, կարծես թե բնականոն ամեն բան լավ եղել է, որ ես ունեմ երեխաներ, որ ես ունեմ առողջություն, որ ես ունեմ ինչ որ բաներ իմ կյանքում, ունեմ ծուրեր եղբայրներ, ունեմ ընկերներ, վերջը ընտանիք, երկիր, կարծես ամեն բան սենցել պետքa լինել։ Կարծես թե մենք այդ բերն երբեմն մորանում ենք միայն ու միայն։ Հիշում ենք, որ Աստված մեզ թողեց մեծ չաջացեց Ձեր Եհովա Աստծուն չփորցեք ինչպես որ մասսայի մեջ փորցեցիք երրորդ օրինած 6-րդ գլխում է գրված ինչպես որ մասսային փորձը ի՞նչ է ինչպես էին փորցել գերել էին կշտացել էին Տերը ամեն բան արել էր հաշներ արի եւ հասան մի տեղ որ ջուր չկա եւ նրանք փորցեցին Աստծուն կարաստ ված մեծ ջուրտա հիմա մենք հենց ասում ենք այն թե մենք իսرائیլի այդ եգիպտոսի այդ ժամանակներ ապրեն գերությունը չէ գերության ժամանակ փոքր տարիքով լինենք այդպես շատ բան չհասկանանք բայց տեսնենք այն բոլոր հրաշքները որ Տերը կատարել է այն օնակով չէր ուզի տեսնել թե ինչպես է ծովը բացվում ճեղքվում երկու մասի հրաշք փորձեցին ասում կարամ էս ջուրտա եկի տենք անհավատություն ինձ չճծդու դու ինձ թողել ես այս պահին ես չեմ հավատում որ դու կօգնես ինձ անհավատություն եթե անգամ բարերով էլ չենք ասում بە սրտի խորքում մենք չենք հավատում որ ինքը կօգնի մեզ գայթակղվել խափացությունն ուննար այդ իրավիճակում գայթակղվում ենք եւ մենք խափաց ենք մեզ զգում կարծես թե նայեք Հովանեսը իր աշակերտներին ուղարկեց Հիսուսի մոտ եւ ասեց՝ դու այն ես որ գալու ես ու ուրիշ մեկին սпасենք։ Ինչ նկատի ուներ Հիսուսը, Հիսուս Քրիստ, ինչ նկատներ Հովանեսը։ Հիսուսի պատասխանը ամեն բան ասում է։ Հրաշներ արեց ասեց գնացեք եւ պատմեք ինչ որ տեսաք եւ լսեցիք։ Գնացեք եւ պատմեք։ Նա չասեց՝ ես եմ, թե ոչ։ Երբեք նա բավարար պատասխան չի բավարար, նկատինեմ, մեր ուզածով պատասխան չի տա երբեք Աստված մեզ։ Նա կտա համապատասխան իրավիճակ, որ ես ու դու ունենալով Աստծային իմաստությունը կարողք Նորից էլի ընդրուսյան արժեք կան։ Ընթունենք որ դա Աստված է, աստծո կանքն է, ասում խոսնե թե ոչ։ Երբեք նա բացի-բաց է, այսպես շատ դեպքերում չի խոսա։ Կխոսա որոշ դեպքերում, բայց գրեթե միշտ նա թողնում է մեզ ընդրուսյան արժեք։ Տալիս է պատասխանը, բայց դու պետք է ընտրես։ Այո կամ ոչ, հետևել թե ոչ։ Եվ շատ դեպքերում մենք այո, ցավոք, ուզում ենք, որ Աստված ամեն բանանի մեր փոխարեն։ Շատ բաներ նույնպես անման ինքը, բայց միևնա մենք ունենք մեր մասն ու բաժին Երանելի են նա, որ ինձ վրա չի գայթակղվում։ Երանելի են նա, որ ինձ վրա չի գայթակղվում։ Ցավոք, փորձությունների ժամանակ փոխարեն մենք Հիսուս Քրիստոսին ման հախթող լինենք եւ դավանենք աստծո խոսքով, մենք գայթակղվում ենք։ Հովանես, միթե դու չգիտես։ Հովանես, միթե դու չգիտես, որ ես անում եմ այն ամենը, ինչ որ իմ հայրն է ինձ ասում, որ ես անեմ։ Միթե դու չգիտես, որ ես իմ հորից հորից հորոս կամքից դուրս ոչինչ չեմ անում։ Միթե դու ես գիտես, եթե իմ հայրը կամենա, ես քեզ բանտից կազատեմ։ Բայց աբա Հովանես, հայրը քո համար այդ կամքը չունի։ Եթե դու ես Հիսուս, ազատիր ինձ։ Եթե դու ես Մեսիան, ուրեմն վստահեմ, որ կարող ես ինձ ազատել բանտից։ Իս եթե կարող ես, ապա ինչու չես ազատում այ սամեն տանջանքներից երանի նրան որ ին վրայով ես չի գայթակղում երանի նրան որ դժվարության մեջ ին վրայով ես չի կասկածում չի վիրավորվում ինձանից հավատք անհավատության չի դառնում երանի նրան որ չի գայթակղում ին վրայով ես իր ցանը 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 ժամանակաընթացքում երանի քես երկիր ժողովուրդ որ դու քո ցանը իրավիճակներում չես գայթակղվում աստծո վրայով։ Երանիկես, որ քո ցանը իրավիճակում նայում ես աստծուն եւ աստծո կամքին։ Երանիկես, որ դու չես տرتնջում եւ չես բողոքում քո ցանը իրավիճակներում եւ թույլ չես տալի որpesի գայթակղությունը, որը մեկ ուրիշ իմաստը Ջոն Բիվերն է բավականին խոսում դրա մասին։ Գայթակղության եկուրիշ իմաստը բարիի վիրավորվածությունն է, որ դու վիրավորվես, որ դու գայթակղվես եւ դրանք վերածվի կասկածանքի, անհավատության եւ անվստահության։ Աստված ուզում է սովորենք մեզ վստահել իրեն։ Նա կարող աստված է։ Անվստահություն։ Շատ ժամանակ մենք անվստահություն ենք ունենում աստոն մեր ցանը իրավիճակների մեջ, որտեղ չենք կարողանում վստահել, որ Տերը կարող է։ Տերը ուզում է, Տերը շարնակում է իրեն։ Արք մեր Աստուծո ամեն ժամանակ որ նա ունի մեր կողքինը Պետրոսին նրանից կողմ տարավ եւ ասեց եւ հանդիմանես նրան ասելով քավլիցի քեստեր այդ չլինի քես եւ Հիսուսը դառնալ եւ ասաց Պետրոսին դetis գնա սատանա դու գայթակղություն ես ինձ որովհետեւ դու միտք չես անում աստո այլ մարդկանց բաները Յուրաքանչյուր անգամ երբ որ մենք մարդկորեն ենք են դատում եւ մարդկորեն ենք վորոշում մարդկորեն են գեղեցում մարդկորեն քայլեր են կանում մենք աստվածային բանը չենք անում ցերներ եւ հիսուս ասես գայթակղություն ես ինձ համար ոնց թե ոնց թե ես հենց դրա համար եկել եմ ոնց ես կարող եմ ճանցնել դրանց միջով մի գայթակղիր ինձ հեշտ ճանապարհը ցույց մի տուր ինձի ես գիտեմ հեշտ ճանապարհը բայց ես չեմ անցնել այդ հեշտ ճանապարհով որտեւ իմ ճանապարհը սա է չեմ ձեր քս երկարացնի մեղքին անորոնության աննազանության իմ ճանապարհը սա է դու ինձ համար գայթակղություն ես յետից գնա սատան Ես չեմ գայթակղվի։ Պետրոսն էլ էր ցասում, ով կգայթակղվի, ով կթุลանա։ Ես չեմ գայթակղվի ին բոլոր նեղությունների եւ դժվարությունների մեջ։ Երանի, մենք էլ չփորձենք, մեր Աստծուն, բոլոր դժվարությունների մեջ, երանի, որպես ժողովուրդ եւ ասք նույնպես չփորձենք Աստծուն այլ հավատանք, որ նա շարնակում է բարի լինել, հավատանք, որ նա շարնակում է կարող լինել, հավատանք, որ նա ամենակարող է եւ աստծո փառքը դեռ մենք կտեսնենք շատ հարցերում։ Եվ իհարկե Աստվածն է ողորմած շատ է շատ-շատերի նրանց, ովքեր այս ողորմության կարիք ունեն, փարքիրեն։ Աստվածի սկզբանեցի դի ամեն բան, եւ ինքը ինքն է կամեցել եւ ինքն է պլանավորել, թե երբ համբերենք, ասսո փարքը կտեսնենք։ Եվ վերջինս ելներ, վերջի փորձությունը մենք տեսնում ենք, որ չարը մոտեցավ նրան, դարձյալ առավ տարավ նրան սատանան մի շատ բարձր սար եւ ծույց տվեց նրան աշխարհի բոլոր թակավությունները, և նրանց փառքը եւ ասեց նրան Սրանց ամենը քեզ կտամ եթե ընկած երկրպագես ինձ այն ժամանակ ասեց նրան Հիսուսը դեն գնա սատանա որովհետեւ գրված է թե ծիրոճը քո աստուն երկրպագիր եր, եւ միայն նրան ծաստիր Ինչ ես անում այդ ամենը Ինչ ես ուզում Մարդկությանը նրանց փրկությանը նրանց փրկությունը ինչա քեզ պետք կտամ քեզ։ Ամենը քեզ կտամ։ Ու մի պայմանով։ Ես կրպագիր ինձ։ Քո ցտածը, քո կյանքը դրա համար չես դնելու, դրա համար չես ծնվել եկել քեզ կտամ ամեն ինչ որ ուզում ես։ Միայն թե արա մի բան, որը սխալ է։ Արա մի բան, որը Աստվածային չէ։ Արա մի բան, որը քո ցրագրերի մեջ չկա։ Եfter Հիսուսը հստակ պատասխանեց. Եթե իսկնա։ Գրված է. Միայն քոterassun երկրպագես եւ միայն նրան ծաշտես։ Եթե ուրիշին երկրպագես հես ճանապար գծվի քեզ համար միգուցե այդ իրավիճակում։ Եթե ուրիշին ապավինես դժվարություններդ կհաղթարվեն։ Եթե մի փոքր մեր քինտեղտաս դասենք այդ ցանը իրավիճակից մի քիչ ավելի լավ դուրս կգաս եւ այլն եւ այլն բայց Հիսուս Քրիստոսը կանգնեց եւ իր աստուն պաշտեց միայն ես պեսալինում ես մեծ այդ իրեններ երբ որ մեր հույս ամբողջությամբ աստված չէ երբ որ մեր հույսը մարդն է եւ որ մեր հույսը փողն է եւ որ մեր հույսը մեր առողջությունն է եւ որ մեր հույսը երկիրն է երկրի նախագահն է չգիտեմ հզորությունն է եւ այլ էսպես է լինում հենց էսպես է լինում այդպես է եղավ իսրայելի հետ իրենց serverResponse իրենց աստվածապաշտությունը ամփոփվում էր մեկ մարդու մեջ որի անունն ը մոսես էր մոսեսը բարձացավ լեռը մի քանյուր ուշացավ Իրանք սկսեցին արդեն փնտրել իրենց աստվածներին։ Հորդզուլեցին եւ ճաշտեցին աստուն եւ ասեցին՝ դու ես աստվածն ես, որ մեզ Եգիպտոսից գերությունից ազատեցիր։ Ինչու՞, որտեւ իրենց ուղղված է իրենց հավատք իրենց ամեն ինչ ուղղված էր Մովսեսին։ Վերջերս մի հոգի է դի խոսում, ասաց անկանեմ ուրախանում, որ ձեր եկեղեցին ապապայից հետո կանգուն է։ Եղբարություն կա ծառայում եք Փարքեմ Տալիաստուն եւ իր զավակների համար եւ նաեւ եղբարության համար։ Ցած դացույց է տալիս, որ Ձեր եկեղեցու ծառայությունը մարտահկենտրոն ծառայություն չի եղել։ Եվ երբ որ մարտը չկա գույցություն ունի այս բahin ֆիզիկապես ծառայությունը կա, եկեղեցին կա, դա խոսում է նրա մասին, որ մարտահկենտրոն ծառայություն չի եղել։ Դա ես էլ տեղը-տեղին Լավ գովացի, հա։ Մեր մեր եղբայրերին եւ իհարկե papային։ Այո, բարք ասում սիրներ։ Դա մեծ մեծ հաղթություն է մեզ համար։ Բայց անձնական կյանքում, երբ որ մենք կարողանում ենք վստահել եւ նայեք, մի բան որ Աստված պետք է ահնի մեր հույսը դնում ենք ուրիշի վրա, ես կարծում եմ դա կրապաշտության նման մի բան է։ Երբ որ աստծուն պետք է վստահեմ, բայց վստ아ում եմ փողին, վստ아ում եմ մարդուն, վստ아ում եմ երկրին, վստ아ում եմ բժշկին, Դա արդեն իսկ ինչ որ մի կերպով կարծես իմ ապավինությունը նա էլինա։ Ասում շնորհակալ եմ բժիշտ ջան, որ դու կօգնեցիք ինձ։ Դու, դու կարողացաք իսկապես օգնել ինձ։ Հրաշքան էլ, միգուցե, բայց Աստված արես ձեր միջոցով ֆարկասում։ կարող է նեղվի, բայց ոչինչ, հիմա։ Շնորհակալ եմ, ախպերս, ինձ օգնեցիր նեղության մեջ։ Գոհանում եմ քեզանից։ Շնորհակալim, իմացի որ ես է քո կողքին կանգնած եմ, երբ որ կարանա, բայց Աստված արես քո միջոցով տես հումորներ էլ կա չէ ասում ե ես արեցի եմ ըստ ասում է աստվածը աստու աս, աստու վրա է լավ թողնենք ի վերջո մարդը կարողանում է գալ եւ կանգնել այնտեղ որ տես դուիշ իսկ եթե չէ իսկ եթե չէ մայ Շատ ժամանակ էս մտածում եայի որ կուրքը կամ կրապաշտությունը որը 10-ը պատվիրաների երկրորդ պատվերն է կուրջ սարկես եւ ուրիշ կուրքի չպաշտեց, միայն քո տերասուսն պաշտեց։ ը մտածում եայի որ մարտը իրը առ առ կար պետք է լինի կուրքը եւ աշտամունքը, բայց նայեք Սուրգիքում ինչ ինչպիսի նայվ տողեր կան։ Երբ որ Սավուղը մեղ կորցեց եւ չսпасեց Սամուելին մարգարեին նա եկավ եւ նրան խոսեց անազանդության մասին, որ դու անազանդություն արեցիր, որովհետեւ աբստամբությունը կախարդության մեղքիպես է, եւ կամակորությունը անազանդության կամ կրապաշտությանպես է։ որովհետեւ դիտյալ խոսքը մերժեցիր, նա իլ քեզ կմերժի։ Կամակորություն։ Կամակորություն անդիմություն ասում, ընդիմանալ դեմ կանել ասում։ Ինչ է կարծում՝ միթե արթարչեր, երբ որ Աստված դիտмам խստացնում էր 파라վոնի սիրտը, որպեսի հարվածներ beri նրա վրա։ ասում եք դերը արթարቺ, բայց միթե սկզբից նա չտվեց հնարավորություն, որպեսի նա խոնարվեր, այլ նա կամակոր մեկներ խստացրեց իր սիրտը։ Փորձության ժամանակ սելներ։ Լսենք, ասում, չփայքարենք Աստծո դեմ որպեսի կամակորությունը մեր կրապաշտության չտանի հնազանդվենք as source խոնարվենք ապաշխարենք այսօր առավոտյան ես մեկ բան կարթացի մեր առողջյան հավաքույտի համար թեև առանձին ես դա կարթացի падգամի հետ կապ չտալով բայց ես հուսով եմ այս հատվածում կարթալսա Ուակի Աստվածած սրտումս դրե ես որոշել ե եթե առիթ ուննամ նու հաջորդ առիթի դեպքում խոսք խոս խոսելու ես անպայման պետք է կարթամ падգամից ساتھ բայց այսօր նայev այս չգիտեմ կրապաշտության կամ կամակորության մեջ կարող ենք մեջբերում անել եւ որից հետո ես կավարտեմ սյլներ։ Եթե այսօր Հիսուս Քրիստոսը գա հապշտակության տեսքով, եթե տեղի ունենա հապշտակություն։ Կամ եթե ես կամ դու այսօր մահանանք, արթյոք երկինք գնանք։ Սա հստակ իմ սրտում դրվելա որ ես հստակ ասեմ սա։ Արթյոք երկինք գնաս դու եթե այսօր մահանաս։ Եթե այսօր տերը գա, եթե այսօր հապշտակություն տեղ ունենա, դու երկինքը գնաս, թե ոչ։ Եվ ուզում եմ կար탈 այն ինչ որ սրտումս դրվել ASCII-ներ։ Կներեք, մի փոքր ցանը հատված է, բայց անպայման պետք է փոխանցեմ։ Մարմնի գործերը հայտնի են։ Որոնք են։ Շնությունը, անարակությունը, բղծությունը, դիճությունը, կրապաշտությունը, կախարդությունը փշնամություններ, կռիվներ, նախանձներ, բարգուցումներ կամ հակարակություններ, երբ բարգուցումներ, բաժանումներ, ճարնայվացքներ, մարդհասpanություններ, գինովություն, անարակություններ ու ինչ որ սրանց նման են։ Զորհ հիմիկվնե, ցանկ բոլորը չեն ուղակի սա գաղտացիների մեջ է թվարկված, բայց շատ այլ মেঘքերի տեսակներ է, կան, որը այլտեղ է թվարկում դերը։ Զորհ հիմիկվնե Ես դեզի ասում եմ, ինչպես Արածունել ասացի, որ այսպիսի բաները, գործողները, ասսու արխայությունը պետք է չժառանգեն։ Ոնց ուզում ասեն ներ փորձենք տեղավորել։ Ոնց ուզում է ասեն, չէ, տերը գտած ողորմած արթարա, դե հիմա էս, մեզ մի եք, եկ, երկու բանն է հիմա դե այսպիսի մարտիկ չեմ մտնել երկնքի արխայություն։ Արթարացու քո արածները։ Արթարացու մեսմեքա եթե Հիսուս այսօր հabspathակություն դերյուն ուննա եւ Հիսուս այսօր գա ես չեմ մտնել ու երկնքի արքայություն եթե սրանց մեջ են եւ պահում եմ սրանք եւ եթե այսօր չեմ զղջում եւ չեմ ապաշխարում աստուարջի վեճ բխտություններ գիջություններ սփանություններ հակարակություններ բաժանություններ քրիվներ նախանձներ բարգություններ երկբարակություններ, ճարնայվածքներ եւ այլն, եւ այլն։ Կամակոր ենք լինում երփեմը։ Amur են, պահում ենք, այն ինչ որ սիրում ենք, ինչ որ թանկ է, ինչ որ շահ է մեզ համար, ինչ որ հարմարավետություն է մեզ համար, պատճառաբանություններ հազար ու մի պատճառաբանություններ կարող ենք ելենք, լիքը։ Բայց դրանք երբեք ինձ չեն քրքի րան երբեք ինձ չեմ բրկի։ Կամակորեն գնինում ասսոս նկատման, որ ձգուշացնում է, խրատում է, փորձում է ուսուցանել, բայց չենք ապաշխարում իր արժчев։ Շատ ժամանակ։ Սիրներ, եթե այսօր տերը գա, ես չեմ բրկվի, եթե սրանց մեջ կամ։ Այսօր պետք է ապաշխարեմ։ Դուել։ Չես բրկվի, եթե սրանց մեջ գաս։ Մի արթարացուքես։ Գոն է ասսո արժը, մի արթարացուքես։ Գոն է ասսո արժը յեկ զղջումով ապաշխարությունով գոն է մտածիր հոգուդ բրկության համար մահը ոչ մեկիցս այնքան հերոջի որքան մենք պատկերացնում ենք քրիստոսի վերադարձը այնքան հերոջի որ շատերս կարծում են որ շատ, շատ հերոյա հոբը նա երկրպագեց աստուծուի ցավը վիճակի մեջ նա մեխ չգործեց աստծո դեմ նա տեշնում ենք ուրիշին չպաշտեց ուրիշի վրա հույսը չդրեց ուրիշերով չմեկնաբանեց նա երկրպագեց աստուն ի բոլոր դժվարությունների մեջ փարքաստուն հոբի համար այն ժամանակ սատանան թողեց նրան եւ ահա հրեշտակները մոտ եկան եւ ծարայում էին նրան երբ որ մենք կարողանում ենք ասսո խոսքով երբ որ մենք կարողանում ենք հստակ պատասխանել սատանային եւ նորից հավատարի մնալաստություն հեշ ճանապարհը չընտրել մեղքի ճանապարհը չընտրել մարդկային ամոթի ճանապարհը չընտրել այլ կարողանում ենք հստակ Հիսուս Քրիստոսի նման բոլոր փորձությունների մեջ աստծո խոսքով վարվել մենք հախթող ենք դուրս գալիս եւ իսرائیլի նման պարտություն չենք գրում մենք հախտում ենք բոլոր փորձությունների ժամանակ փառքաստուն փորձությունների ժամանակ ճարնակենք ապրել աստծո խոսքով փորձությունների ժամանակ չփորձենք աստծուն չծռենք չշրջանցենք Աստուն վրա չկասկածենք տարբեր կերպերով այլ վստահենք աստուն մինչև վերջ ուղիղ գնանք եւ փորձենք աստուն վստահել եւ չփորձել աստուն երբեք չտրտնջանք չբողոքենք չկասկածենք անհավատություն չդրսևորենք եւ իհարկե փորձության ընթացքում շարունակենք միայն աստուն երկրպագել որքան էլ ցանը լինի միայն աստուն երկրպագենք անկամ մահ սปรնամես միայն աստուն երկրպագենք մի Սավալիբան եรัสսեմ, կամ ուրախալի։ Եթե ես ու դու քնությունը չանձնացինք այս փորձությամբ, բայց այն վերջացավ մեր կյանքում, եթե հիվանդություն էր բժշկվեցինք, անհաջողություններ վերջացավ, մեր կայթակղություն էր կարծես թողնվեց, հեռացավ, բայց ես չհաղթեցի նրան։ նա վերադառնալու է։ Եթե ես չեմ հաղթել նրան, նա վերադառնալու է դրա համար լավագույնն է ինստրվաց հնարավորությունն է այսօր հաղթել այդ փորձության մեջ ապրել աստծո խոսքով վաղ ինչ կլինի ում հետ ինչ կլինի ինձ համար կարևորը ես եմ ու աստված ով ինչ կմտածի ինձ համար կարևորը ես եմ ու աստված տվյալ պահին եթե խոսքը վերաբերում է իմ پرկությանը խոսքը վերաբերում է փորձության մեջ հաղթող լինելու դա է ամենակարևորը օրտնյալ մեր հայ ժողովուրդը մեր հայ չգիտեմ հայաստանցիներ ասեմ այսպես որովհետեւ հայերս շատ են կամբողջ աշխարհում հայաստանցիներ շատ են նեղություն ու դժվարություն տեսնում ոգեպես, ֆիզիկապես եւ այլն սերներ Եկեք շարունակենք աղոթելու չկասկածենք որ Աստված ողորմած է, ոսո ողորմությունը մենք ունենք եւ Աստծո ողորմությունը ավելին տեսնելու ենք։ Եկեք չվազենք ուրիշ Աստվածների, որոնք չաստվածներ են, որոնք կարող են լինել նախագահի տեսքով, որոնք կարող են լինել փողի տեսքով, որոնք կարող են լինել, չգիտեմ, հազար մի ուրիշ ուրիշ տեսքերով։ Անկամ օրենքի տեսքով, այեթե այս օրենքը ընդունվի, ամեն այ բան լավ կլինի։ Եկեք գոնե մենք հասկանում ենք մարթ ու վրա հույս դնել պետք չի մարթը որքան էլ ուժեղ լավը կամ եւ այլ միևնույնն մարդ է մարթը մարթ է երբ որ կա իրավիճակ ոչ թե մենք փորձում ենք այլ իրավիճակը ստեղծվեց է եւ այդ իրավիճակի մեջ ենք մենք փորձում շատ դեպքերում այդպես է կա իրավիճակը եւ իրավիճակի մեջ ենք մենք փորձում երբ որ արդեն փորձվում եք սկապես իրանելի ենք երբ որ մենք կարողանանք Հիսուս Քրիստոսին նման անցնել եւ ամեն ժամանակ ասել իմ հաջողությունը աստծո խոսքի մեջը իմ հաջողությունը աստծո խոսքի մեջը երանի մենք ժողովրդով աստծո խոսքի մեջ տեսնենք մեր հաջողությունը ոչ թե այլ բաների այլ աստծո խոսքի որոնցից կբխի իմ սپانերը երանի չփորձենք աստծուն երանի չասենք տեսնենք հիմա աստված ինչ է անելու Տեյեթ դե, Տերը մեเรտա, ո՞նց։ Մեն քրիստոնյա ենք, մեզ ոչինչ չի պատահի։ Կալո հաստвос Թուղի լա ժողովուրդը։ Կներեք։ Սեններ եկեք եկ չփորցենք Աստծո։ Եկեք խոնարվենք Աստծո կամ քարչև։ Մենք ճիշտ բաներ ենք ասում, բայց ամբողջը չենք ասում։ Մենք ճիշտ բաներ ենք ասում, բայց մասնավոր ենք նայում սահմանափակ ենք նայում եւ չենք նայում Աստծո կամքը, իսկ Աստված ինչի ասում։ Եկեք չփորցենք աստծուն կասկածանքով, անհավատությունով, տրտընջալով, բողոքելով, եկեք չփորցենք աստծուն։ Եվ եկեք մեր ապավենությունը ուրիշ բաների եւ ուրիշ մարդկանց վրա չդնենք փորձության ժամանակ։ Դա են աստծուն, եթե անգամ դա կյանք արժանա։ Եթե անգամ դա կյանք արժանա։ Ես հանդիպել եմ հոգեոր մարդկանց, որոնք ցավի մեջ եւ մահամերձ վիճակի մեջ։ Նրանք մստահել են աստծուն իրենց հույսը չեն դրե ոչ մեկի վրա երբ որ դու ասել ես ինչ կարող են անել քո համար եթե այս մի դեղը beren եթե ցույցը եթե... տվե հանգիստ հանգիստ աստծացինս հետ ամիսներն մարդ կանց որոշներս երանի կտանք ասենք շամը մտեցավ Եթե Աստված որոշել է գնալ ու փառք ասու, մնացածը Աստված կո հոգա, մնացողներին էլ կո հոգա Աստված, ուրախություն, ինձ համար մեծ ուրախություն կլինի, եթե անկամ այսօր ես գնամ երկինք։ Ինձ կեղծավորություն չեմ ամուսիններ։ Պեստեսել եմ մարդկանց, որոնք հոգևոր են, բայց կարդ չեն կյանքից։ Եվ ակամայից թեկամավ իրենց վստահությունն ու հույսը ուղղել են բժշկին, ուղղել են դեղին ուղեն մարդուն եւ այլն եւ այլն յուրաքանչյուր paragayում մենք կարիք ունենք մեր վստահությունը ուղենք Աստծուն մեր աշտամունքը ուղենք Աստծուն մեր երկրպագությունը ուղենք Աստծուն եւ մեր հույսը ուղենք Աստծուն ամեն։ Եկեք աննենք ոդքի փարաբանենք մեր ծիրոջը ամենակարող աստված փառք էս մենք մեծարում ենք քեզ Տու մեր Տերը եւ մեր Աստվածն են, է սիրում ենք քեզ Հրաշքի Աստված։ Շնորհակալ եմ քո ինքնակի համար, որ դու թողեցիր ես։ որ դու փորձվեցիր, բայց ëntir դդտվեցիր դեր։ Այո՛, դեր։ Մենք կենենք ուզում քեզ նմանվենք։ Շնորհակալ ենք նաև այն բոլոր փորձությունների մեջ, դեր, որ դու մեզ ëntir ես ապուհ, փարգեստեր։ Բայց ունենք թերություններ, մաքրիր ու սրբիր մեզ, որ タルբեր փորձությունների մեջ մենք դեր քեզ վստահ ենք։ Մենք դեր իմ Աստված կողանանք ապրել եւ հաղթող լինել։ Սիրում ենք քեզ, Հիսուս, մեր Աստված, զորացում ես որդն իմ ես տեր նաև խնդրում եմ բոլոր հոգսերի համար, որը βέρված են այստեղ, որ Ձեր համացանցով գրում են մեզ։ Մենք քո եկեղեցին այսօր բարեխոսում ենք այդ մարդկանց համար։ Տեր, խնդրում եմ ողորմություն արա, հրաշք արա, հոգսակից եղիր Տեր Աստվածս։ Հոգսակից եղիր Տե՛ս։ Եղբջիկեր, եւ ազատագրիր եւ զորացու եւ օրտնիր։ Հզոր Աստվածս փառք քեզ որնալով մենք քարչե մեծարում ենք քեզ փառաբանում ենք քեզ դու հրաշքի աստվածն ես եւ շնորհակալ եմ որ քո եկեղեցուն հաղթություն է սパークվել դեր փառք ես փառք ես դեր փառք ես դեր արի դեր եսուս քո եկեղեցին ասում է շտովարի դեր շտովարի դեր շտով վերադարձիր դեր եւ պատրաստիր քո սուրբերին քեզ դիմավորելու դեր փառք ես եւ ներիր մեզ Եթե մենք կամակորություն ենք անում, տեր ընդիմանում ենք հոհանդիմություններին, տեր ներիր մեզ եւ օգնիր որովհետեւ մենք ճիշտ ապրենք քո աչքով։ Եվ բացիր մեր միտքը, տեր, որ մենք քո խոսքը հասկանանք, քո խոսքը ապրենք եւ ոչ թե տեր երևույթները, մարտիկ, տեր, այլ քո խոսքով ապրենք, Աստված։ Փարքես։ Որդնիր քո եկեղեցին եւ փառավոր վիր մեր կյանքում հзոր Աստված, փարքի Տեր, հայր, որդի եւ սուրբոքի, Ալելույա։ Ամեն։ Ով հայր մեզ Որ երկնքումս կանունը սուրբ լինի։ Քո իշխանությունը գա կա, քո կամքը լինի, ինչպես երկնքում այնպես երկրի վրա։ Մեր ամենօրվա հացը այսօր է մեզի դուր, եւ մեզ ներիր մեր բարձքերը, ինչպես մենք ներենք մեր ապտապաններին։ Մեզ փորձության մի տանիր, հապա ճարից մեզ ազատիր, քանի որ քոնն է իշխանությունը, զորությունը, փառքը Հավիցյանը Հավտենից Ամեն Ամեն